Դուք ասացիք ժամանակի, որ ուսումնասիրում եք Գասպարի Բողոքների հետ կապված ուսումնասիրիկի ճարցումներ ստացվել։ Իհարկե ուսումնասիրում ենք եւ այս պահին արդարադատության, տեսեք, ես հայտարարություն ենք նաեւ արել, երեք հիմնական կոմպոնենտից էլ բաղկացած իմ հայտարարությունը։ Առաջին, պահման պայմանների եւ տեսակության հետ կապված։ Երկրորդ, պաստաբանների հայտարարության եւ նաեւ Վարդգես Գասպարի հաղորդումների հիման վրա խոշտանգման, հնարավոր խոշտանգման դեպքերը, որով արդեն գլխավոր դատախազի ցուցումով նաեւ սկսվել է քրեական դատավարության նորից նախատեսված վարույթ։ Բացի այդ, նաեւ այստեղ հարց կար ազատությունը զրկելու հետ կապված, ճիշտ է, դատական վարույթ էր, բայց ես ամեն դեպքում բացառիկությունը հաշվի առնելով փորձեցի հայտարարության մեջ որոշակի գնահատական տալ։ Հիմա դեռ հարց, ես դեռ պատասխան չեմ ստացել գլխավոր դատախազությունից, որովհետև բնականաբար այնտեղ դեռ հարցը քննարկման փուլում է գտնվում։ Այ իհարկե ես նշել եմ, որ հետևողական եմ դինելու, որովհետև սա չի նշանակում, թե օրինակ եթե այս կամ այն անձը, այդվում նաև Վարդգես Գասպարին, ազատ է արձակում, ապա պետք է մոռանալ այդ հաղորդումները, որ կան, որոնք ըստ էության անձակորության մասին հաղորդումներ են, ու քրեական օրենսգրքով նախատեսված արարքով։ Այնպես որ դա օրենքով սահմանված ժամկետների մեջ է եւ քննարկման փուլում է։ Քանի դեռ ես իրավասում արմից գնահատական չեմ ստացել, ես չեմ կարող գնահատական դեմ չեմ կարծում, երբ պատրաստվում ձեր գնահատականը այս ամիս մյուս ամիս։ Ամսով այդպես ճիշտ չի հարցը։ Հնարավոր է ամիսներ տեղեն։ Չէ, ամիսներ ոչ, ամբողջը կախված է իրավասում արմի կոմից նաեւ ձեռնարկված քայլերից եւ ինձ մեզ տրված պատասխանից։ Ես ուզում եմ հասկանալ, իրավասում արմին է, արմինի գնահատականն է ձեր գնահատականի հիմքում։ Բայց եթե ես, այսինքն ինչպես եք, եթե իրավասում արմին ասում եք, գիտեք, ոչ մի խախտում ներերեցություն, եթե իրավասում արմին ուզում եմ հասկանալ, ասում եք, գիտեք, ոչ մի խախտում չի եղել, դուք ասել եք օքեյ, ոչ մի խախտում։ Չէ, իհարկե, չէ, միրոպե, դե ցույց տվեք պատասխանը։ Ոչ, իհարկե նման բան չկա։ Եթե մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունների գործադրման իմաստը ո՞րն է, որ այդպես եթե լինի, ապա անարդյունավետ կլինի ընդհանրապես մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը, թույլ տվեք պատասխանեմ, ավարտեմ։ Այդպես անարդյունավետ կլինի ընդհանրապես պաշտպանի գործունեությունը, պետք է պարտադիր նաև պաշտպանը ունի, ճիշտ է, իրականում այս ոլորտում օրենքով սահմանափակ են, բայց այդուհանդերձ կան հնարավորություններ եւ լծակներ օրենսդրական, օրինակ, խնդիրը վերհանելու, բարձրացնելու, գնահատականներ հնչեցնելու, բայց քանի դեռ հարցը դեռ քննարկվում է եւ ամեն ինչ օրենքով սահմանված ժամկետներում է, ես կանխակալ ինչպես գնահատականներ տամ։